Շնորհակալություն, սիրելի այրենակիցներ, կարող եմ տեղեկացնել, որ այսօր իսկապես ունենք 3 դատավորների թեկնածուներ, 3 դատավորների թեկնածուների վերաբերյալ ես որևէ հարցադրում բարձրագույն դատական խորհրդի ներկայացուցիչ նախագահի պաշտոնակատար Գայիկ Ջանգիրյանին չնչեցրեցի։ Հարցադրում չնչեցրեցի, որովհետև իսկապես ազգային ժողովում ներկա 3 դատավորները, հենց լինելով վարչական ուղղվածության, գործընկերներս դատավարագետները, նաև վարչական դատարանում ներկայացություն իրականացրած, գիտեն, որ վարչական դատարանի դատավորներին չեն դիմում հարգելի դատարան ձևակերպմամբ, այլ դիմում են պատվարժան դատարան։ Իսկապես 3-ն էլ հենց դասական իմաստով որպես պատվարժան դատարան հանդես եկած անձինք են, բայց մեր հարցադրումները հիմնականում ուղղված էին պարոն Ջանգիրյանին եւ այն ուներ իր մեջ հստակ տրամաբանություն։ Իհարկե առաջինը, որը նորից ստիպված եմ նշել, այն է, որ պարոն Ջանգիրյանի պաշտոնավարման ընթացքում ամենաակնհայտ երևույթը, որը տեղի ունեցավ եւ որը ունի ուղղակի հետևանքներ, դա մակագրման համակարգի փաստացի վերացումն է, արգելափակումն է, որը կարծում եմ ցանկացած անաչառ մարդու համար հստակ է, որ քայլ հետ է։ Ասել, որ այն կատարյալը եղել, բնավ ոչ, ռիսկեր ունեցել է կամ նույնիսկ դարձել է քրեական գործով քննության առարկա, քավլիցի, թող պատշաճ քննվի, ցանկացած ապօրինություն կատարած անձել թող պատժվի, բայց այդ ընթացքում ինչպես անցում կատարել հնադարյան ժամանակների, որովհետև ձեռով թե ձեռքով մակագրումը ի վերջո իրականացվում էր նախկինում, եւ դա այնպես չէ, որ իրականացվում էր որպես դրական երևույթ։ Եվրոպայի խորհուրդը նույն, այլ կազմակերպություններ միմիայն ողջունել էին այն, որ մենք անցում ենք կատարել համակարգչային մակագրմանը, որտեղ այդտեղ անձի սուբյեկտիվ գործոնը դատարանների նախագաների այդ լծակը վերանում էր։ Դատական օրենսգիրքը այսօր, որ թույլ է տալիս այդ գործիքը իրացնել, ասում է, որ դա լինում է բացառություն, այսինքն ընդհանուր կանոնը դա համակարգչային մակագրումն է, բացառությունը այն, ինչ այսօր տեսնում ենք, բայց իրավիճակը այն է, որ այդ բացառությունը հիմա արդեն ամիսներ է դարձել է ընդհանուր կանոն, սա նորմալ երևույթ չէ, ու ինչն է ամենահետարքիրը, այդ ինչպես ստացվեց, որ այդ մակագրման համակարգը արգրավվեց, դարձավ փաստացի չգործող մի համակարգ, հենց այն ժանակ, երբ կար նախընտրական քարոզարշավի ընթացքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջին համարը զբաղեցնող, ներկայումս վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի կողմից տրված խոստումը, որ քաղաքական վենդետա է լինելու եւ այլն եւ այլն, դե դրանց իրացումն էլ եղավ կալանավորումներով, ու մենք դա տեսնում ենք։ Առնվազն սա ոչ թե այսպես ընդհանուր առմամբ իրավիճակի վերլուծությունն է, այլ այն, ինչ տեղի է ունեցել իրական կյանքում, ասվեց, դրանից հետո կատարվեց։ Ես ի դեպ հնարավորություն չունեցա, որտեղ իսկապես այլ հարցեր էին քննարկում, բայց ի վերջո նույն մեր գործընկերոջ Արմեն Չարչյանի դեպքում մենք գործ ունենք նաև առողջական խնդրի պայմաններում, քրեակատարողական հիմնարկից մի քանի անգամ բժշկական հաստատություն տեղափոխված մեր գործընկերոջ վիճակի հետ, որտեղ դեռ մինչ օրս որևէ հարց խափանման միջոցի չի քննվել նորից։ Մենք ունենք մի հատ այլ արտառոց իրավիճակ։ Ես իհարկե հույս ունեմ, որ այս հարցը վաղ թե ուշ բարձրագույն դատական խորհրդում քննության առարկա կդառնա, որովհետև Արմեն Չարչյանի դեպքում վերաքննիչ քրեական դատարանի դատավորը հանդես եկավ մի անհասկանալի նոր իրավաբանությամբ։ Հարց է, չէ՞, առաջանում, լավ, ի վերջո ինչ ասեց օրինակ վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Ռուբիկ Մխիթարյանը Արմեն Չարչյանի պատգամավորական կարգավիճակի վերաբերյալ։ Վերջին ինչ դիրքորոշում ասեց։ Ասեց, որ դատախազներն են ճիշտ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարա փոխարինի ազգային ժողովին։ Թե ասեց առասարակ, այդ անձեռմխելիության ինստիտուտը գոյություն չունի, ի դեպ դա էլ է տարբերակ, օրինակ կարելի է նաև քննարկել, դա վերացնել սահմանադրությունից, թող ավելի լավա չլինի։ Ռուբիկ Մխիթարյանը արեց անհնարինը, ինքը պարզապես չնկատեց անձեռմխելիությունը, ասեց, երբ գրավ էր կիրառվել Արմեն Չարչյանի նկատմամբ, այդ ժամանակ ինքը հենց մանդատը չէր վերցրել, ես էլ այդ հանգամանքը չեմ նկատում,
Այդ նույն հաջողությամբ կարող ենք պատկերացնել տնից տեղից հեռու սիրելի այրենակիցներ, բայց կարող է նույն դատավորը մի օր էլ մեկ անձի, որ օրինակ գրավ կիրառած լինեն, ամեն դեպքում կյանքի ամեն ինչ պատահում է, մինչև վերաքննիչ քրեականը գործը քննի, վրա հասնի անձի մահը։ Օրինակ վերաքննիչ քրեական դատարանը չնայած նրան, որ անձը մահացած լինի, ասի B կանում եմ, գրավը վերացնում եմ անձին կալանավորել, որտեղ չի նկատում դա։ Այս մակարդակի արդարադատությունը տեղի ունեցել։ Հիմա ի վերջո ես նաև հարցերիցս մեկով բարձրաձայնեցի այն միտքը, որ բարձրագույն դատական խորհուրդը կարող է ազդակ տալ առ այն, որ Հայաստանի Հանրապետությունում միայն կալանավորումը չէ, որ խափանման միջոց է, այլ հակառակը կալանավորումը որպես ծայրահեղ միջոց է, վերջին միջոցն է, երբ բոլոր մյուս միջոցները չեն էլ կարող ծառայել խափանման միջոցի նպատակին։ Պարոն Ջանգիրյանը ասում է, որ բարձրագույն դատական խորհուրդը դրա վերաբերյալ կոնկրետ գործողություն չունի, որ կատարի։ Ես մի հատ տարբերակ կարծում եմ, որի հետ նույնիսկ բարձրագույն դատական խորհուրդը կհամաձայնվի, առաջարկեմ։ Օրինակ դասընթացների վերապատրաստման, դասընթացների մեջ թող ինտենսիվ շեշ դրվի դրա վրա։ Ու ի դեպ հենց դրանով շեշ դնելը անուղակի ցույց կտա, որ բարձրագույն դատական խորհուրդը համերաշխ չի կալանքի գերակայության հետ։ Ես օրինակ համոզված եմ, որ դատավորներից շատերը բացառությամբ, օրինակ մնացական Մարտիրոսյանի, ով իսկապես հնարավոր է գիտի, որ քրդատում միայն կալանքն է որպես խափանման միջոց։ Հիմա հնարավոր է իսկապես այդ պատկերացումն էլ լինի, բայց իրավիճակային է, որ այլ դատավորներ չնայած գիտեն, բայց չեն կիրառում։ Ինչի չեն կիրառում, որտեղ վախենում են։ Ինչի են վախենում, որովհետև տպավորությունը առնվազն այն է, որ քաղաքական գրգռվածություն, քաղաքական բաղադրիչ ունեցող գործերով պետք է միշտ կալանքը գերակայի։ Հիմա եթե հակառակ ազդակը տրվի, դա իսկապես կարող է որոշակիորեն իրավիճակ փոխել, բայց կտրվի թե չէ կտեսնենք։ Առնվազն այսքան ամսվա ընթացքում ոչ միայն չի տրվել, այլ իրավիճակը նաև ավելի առնվազն չի բարելավվում։ Ու ես նորից եմ ասում, սիրելի այրենակիցներ, քրեական գործեր հարուցելը, դրանք պատշաճ քննելը, ընթացք տալը, մի հատ էլ դատարան ուղարկելը, որ արդարադատությունը մինչև վերջ իրականացվի, նորմալ երևույթ է, որտեղ նաև կանմեղության կանխավարկած ցանկացած անձ դրանով պաշտպանված է։ Խնդիրը առաջանում է այն ժամանակ, երբ անձին բոլոր դեպքերում մի միայն կալանավորում են, կալանավորումը դարձնելով բացառապես պատժիչ գործիք։ Սա է այն իրականությունը, որ տեսնում ենք, ու նորից կարող եմ այս վարժությունը նորից իրականացրել։ Նախկինում եղել են նման իրավիճակներ, եղել են, դա էլ է սխալ եղել, բայց դա արդարացնում է հիմիկվա սխալները, իհարկե ոչ։ Մենք խոսում ենք արդեն այլևս ներկայիս ժամանակաշրջանի մասին։ Իսկ ինչ վերաբերում է վարչական դատարանին և Վճռաբեկ դատարանում նոր դատավորի ընտրությանը, ես կարծում եմ իսկապես ևս մեկ անգամ կընդգծեմ, ունենք 3 պատվարժան դատավորներ որպես թեկնածու, և այն միտքը, որը հնչեց և կարծես թե կարմիր թելով անցնում էր, որ Վճռաբեկ դատարանում նաև առանձին պալատ ստեղծվի վարչական գործերով, ևս շատ տրամաբանական լուծում կարող է լինել։ ԵՒս մեկ անգամ պետք է շեշտեմ, որ Հայաստանի Հանրապետության համար դատավորների, դատական իշխանության նկատմամբ ցանկացած գործողությունը պետք է լինի գերակայություն, բայց դա պետք է լինի իրավաչափ գործողություն, տրամաբանական գործողություն։ Ի վերջո դատարանները, հենց օրինակ նույն վարչական դատարանը, պաշտպանում է մարդուն վարչական մարմնի ապօրինությունից, և ի դեպ գործերն էլ քննում է ի պաշտոնե, որը նշանակում է, որ անձը, եթե օրինակ իրավական գիտելիքները բավարար չեն, թերի հայցադիմում է գրել, բայց դատարանը վարույթ է ընդունում, դատարանը օգնելու է անձին, ի պաշտոն է քննելով մշտապես հոգուտ իրավունքի, և ի դեպ մենք հենց այդպիսի վարչական դատարան էլ ունենք, բայց ունենք այդ նույն վարչական արդարադատության մեջ վարչական մարմիններ, որոնք ինչա որ չեն ուզում դատարանում պարտվեն, որտեղ ընկալում են վարչական դատարանի վճիռը որպես պարտություն կամ հաղթանակ, որը աբսուրդ է, մշտապես բողոքներ են ներկայացնում, էլ վերաքննիչ, էլ Վճռաբեկ Ացյաններ, որ ուղակի ցույց տան, որ իրանք չեն պարտվել։ Ի դեպ այս նույն, կարելի ասել, հիվանդությունը կա հիմա նաև դատախազությունում, որտև եթե դատախազությունը իմանում է, որ կալանքը փոխվել է գրավով, դա իրենց համար պարտություն է։ Այսինքն ոչ թե իրանք նայում են, լավ, կարող է գրավը զսպի անձի վարքագիծը, այլ չէ ոնց,
Կալանք չի գրավը, արդեն դա պարտություն է։ Ու ի դեպ այս խնդիրը նույն վարչական արդարադատության մեջ երբ նշում էինք, սա եւս պետք է դառնա փոփոխությունների առարկա եւ կարծում եմ ազգային ժողովը այստեղ լուրջ անելիք ունի։ Շնորհակալություն։